Sevgili İbrahimler, ես այսօր եթեր եմ մտնում Հրազդան քաղաքից, իմ հետևում գտնվում է Հրազդանի համայնքապետարանը. Շատերեք երևի տեղակ եք, որ այստեղ երեք սադրանք է տեղի ունեցել, ուղղորդված մի տարեցքին փորձել է խոչընդոտել հայակրեի աշխատանքներին, ներխուժել է համայնքապետարանի տարածք, պատարոտել է փաստաթղթերը, փորձել է ահաբեկել մեր աշխատակիցներին, փորձել է նրանց անվանարկել, սպառնալ եւ այլն։ Ցավոք ոստիկանություններ չի խառնվել եւ այդ քինը բավական մեծ, ասենք ավերածություններ է կատարել։ Սակայն մենք այսօր այցելել ենք Հրազդանի համայնքապետարան, շուտով այդ կնոջ նկատմամբ նաեւ հաղորդում կտանք հանցագործության մասին, քանի որ այդ քինը ոչ միայն հանցագործություն է գործել ակնհայտ եւ խուլիգանություն եւ գողություն, այլ եւ պարզվում է, որ նաեւ կրկնա հանցագործ է եւ ուղղորդվում է այս քաղաքում գտնվող հանցագործ եւ կիսա հանցագործ տարերի կողմից։ Մենք այդ կնոջ տեղը գիտենք, նրա անունը հայտնի է, նա արդեն ոնց որ հասկանալի է ով է, ով է նրան ուղղորդում, ուստի նա որևէ կերպ չի խուսափելու պատասխանատվությունից։ Եվ ընդհանրապես ասած, ուզում եմ առիթից օգտվելով ասեմ հետևալը. Հայակվեի դեմ սոսկալի պարզապես արշավա նախաձեռնված բոլոր նրանց կողմից, որոնք ուզում են մեր երկիրը ազնեն Թուրքիայի եւ Ադրբեջանի ողորմածությանը, բայց իրանք տապալվելու են, որովհետեւ մեր վճռականությունը անսահման է։ Մենք պաշտպանում ենք մեր երկիրը, մենք պաշտպանելու ենք մեր երկիրը եւ տարբեր տեսակ հանցագործներ մեզ չեն կարող խանգարել։ Ես ուզում եմ նաեւ առիթից օգտվեմ, խնդրեմ ձեզ, որպեսզի դուք այսօր շաբաթվա վերջի օրն է, միահամուռ դուրս գաք փողոց, գնաք թաղապետարանները, գնաք համայնքապետարանները, կատարեք հայակվեի ձեր քվեարկությունը։ Այսօր Արցախում մեր քույրերը եւ եղբայրները սովի եւ դաժան դանդաղ մահվան են դատապարտված։ Մարդիկ Արցախում հարցնում են. հայ ժողովուրդ, ինչով ես դու այսօր մեզ օգնում, ինչու ես դու մեզ լքել, ինչու դու մեզ տիրություն չես անում, չէ՞ որ մենք քո մի մասնիկն ենք։ Եվ եթե դուք ուզում եք այսօր ցույց տալ ձեր ամերաշխությունը Արցախի մեր շրջափակված քույրերին եւ եղբայրներին, նվազագույնը որ դուք կարող եք այսօր անել, գտեք տարածյորեն կես ժամ, դուրս եկեք ձեր տներից, գրասենյակներից, գործարաններից, խանութներից, այցելեք հայակվեի տեղամասերը թաղապետարաններում Երևանում կամ բոլոր մարզերի մարզկենտրոնների համայնքապետարաններում, մի շարք նաև խոշորացված համայնքների համայնքապետարաններում, այցելեք, դուրս եկեք, կատարեք ձեր քաղաքացիական պարտքը, ցույց տվեք, որ Արցախի մեր հայրենակիցների նկատմամբ դուք անտարբեր չեք, որ մենք իսկապես մի հայրենիքի զավակներ ենք, իսկապես քույրեր եւ եղբայրներ ենք, իրար մեջք են կանգնած։ Բոլորի շնորհակալ ենք, սպասում ենք ձեզ հայակվեի քվեարկության տեղամասերում։ Աստված զորավիք, Աստված պահապան։